Տերը փառավորվի երկարությամբ։ Աստծո խոսքը ասում է, որ օրհնեցեք։ Մենք խոսքերը պետք է աշխատության խոսքեր լինի։ Մենք Հիսուսյան հիմնով օրհնում ենք աստվածաճարը աշենքը, այս աղոթքատունը։ Այստեղ թող միայն Տերը փառավորվի։ Ամեն։ Փառք Հիսուս։ Ես սուրբ գրքից մի համար պետք է կարդամ, երկրորդ Կորինթացից, 11-րդ գլխի, 10 համարը, և ինչի համար եմ կարդուցա։ Ես հավատում եմ, որ ժողովուրդը աղոտ գյալել այս տան, այս չենքի շնարարության համար, աղոտել եք չէ, որ Տեր օրհնի եղբայրները, քույրերը։ Հիմա շենքը պատրաստվել է, ավարտվել ենք, փառք ենք տալիս տիրոջը, բայց պատերազմը չի վերջացել։ Պետք է աղոթքները շարունակվի։ Եվ ինչի համար հիմա շարունակվի։ Ոնցով թե արդեն ինչ կա շարունակել։ Երևի տակի էր ներքնահարկը պետք է սարքվի։ Դրանք էլ կսարքվի սիրելիներ, բայց մեր պատերազմը ավելի լուրջ է։ Ես կարդամ, որ հենց այդ համարն եմ կարդում։ 11-ի 10 խոսքը, Քրիստոսին ճշմարտությունը իմ ներսիտից է, որ այս իմ պարծենալս պիտի չխափանվի Աքայայի կողմերնա։ Մի բան, որ չի խափանվում հավիտյան, դա ճշմարտությունն է։ Սիրելիներ, մասնակից եղեք այս պատերազմին աղոթքով, որ այս սրահի մեջ միայն թագավորի ճշմարտությունը, Աստծո խոսքը, որ օրը կա, որ պետք է դու գաք այստեղ պաշտամունքի, իմանաք, որ այստեղ կերակուր կա, հաց և ջուր կա, որպեսի դու հոգով աղքատիպես, անոթի ծառայի պես գաք սիրելի մեր։ Եվ սա պատերազմ է, իրան չի լինի։ Եվ երբ որ ժողովուրդը աղոթում է, խափանվում են հակառակորդի գործերը, որ սա չդառնա ուղղակի ծիսակատարության սրահ, սա դառնա պաշտամունքի սրահ, որ Աստծուն պաշտեն։ Մանավանդ քույրերը մեծ գործ ունեն անելու, որտեղ քույրերը ստեղծված են որպես օգնական, ոչ թե միայն ընտանիքին, իրենց այրերին, եկեղեցին էլ պետք է օգնական լինեն, իրենց ունեցվածքով և իրենց աղոթքներով ծառայեն Աստծո ժողովրդին։ Դերը զորացնի ձեզ Աստծո ժողովուրդ, քաջերը, ձեր մեջինը ավելի զորավոր է, քան թե ընչերևացող խավար ուժերը, զորավոր է ձեր մեջինը, և ձեր մի կաթիլ աղոթքը մեծ զորություն ունի հակառակորդի գործերը քանդելու սիրելիներ, և այս տունը, այս սրահը, այս բակը թող միայն ծառայի Աստծո փառքի համար և եկեղեցու շինության համար։ Եվ հենց ստեղից թող սկսվի այդ աղոթքը, իմ սրտում այդ աղոթքն է, որ հենց ստեղից սկսվի և ժողովուրդը շարունակեն, որ այս սրահի մեջ, ինչպես մեր մեջ բնակվում է ճշմարտությունը, այստեղ նույնպես թագավորի ճշմարտությունը, ով է ճշմարտությունը։ Հիսուսն է սիրելիներ, աղոթենք ես գործի համար։ Բարքեստ, Տեր, կամ ինքը։ Շնորհակալ։